Համայակ ջան։ Սկսում ենք։ Սկսում ենք բարի։ Դե բարի, բարի, բարի։ Աննա, երկի խմբակը խնդրում հակի։ Ողջույն բոլորին, ես Էլենն եմ։ Բարև բոլորին, ես Աննան եմ։ Մենք շարունակում ենք խոսել ուսանողական թեմաների մասին եւ այսօր անդրադառնալու ենք շատ հետաքրքիր թեմայի՝ ներբուհական կառույցների, մասնավորապես ուսանողական խորհրդին եւ ուսանողական գիտական ընկերությանը։ Այո, ես եղել եմ Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանողական խորհրդի նախագահ 2018-19 ուսումնական տարվա ընթացքում, իսկ Էլենը եղել է ուսանողական գիտական ընկերության անդամ։ Ինչու որոշեցինք անդրադառնալ հենց այս թեմային, որովհետև շատ ուսանողներ, նույնիսկ նրանք, ովքեր առաջին կուրսում չեն սովորում, շատ թույլ պատկերացումներ ունեն այս կառույցների մասին եւ ես ինքս էլ այդ ուսանողներից եմ եղել, ով տարիներ շարունակ չի պատկերացրել, թե ինչ է ներկայացնում իրենցից այս կառույցները։ Մասնավորապես ուսանողական խորհրդի կողմից ես գրեթե ամեն տարի իմ ուսումնառության տարիներին ստանում էի առաջարկ իրենց շարքերը համալրելու, բայց չէի կողմնորոշվում, որովհետև կարծում եմ ինֆորմացիայի պակաս կար եւ ես չէի հասկանում, թե ինչ կտա այդ կառույցը ինձ։ Ուսանողական խորհուրդը շատ կարևոր նշանակություն ունի յուրաքանչյուր ուսանողի կյանքում, անգամ եթե նա չի մասնակցում կամ անդամ չի հանդիսանում այդ կառույցի։ Խոսեմ կարևոր ծրագրերից մեկի իրազեկում ծրագրի մասին, որը հենց առաջին կուրսից, երբ դուք սովորում եք համալսարանում, զգում եք ուսանողական խորհրդի ներկայությունը ձեր կյանքում հենց այդ ծրագրի միջոցով։ Ծրագրի շրջանակներում ձեզ սովորեցնում են, թե ինչպես պետք է պաշտպանել ձեր իրավունքները, իմանալ պարտականությունները, եթե օրինակ քննությունների ժամանակ դուք լուծարք եք մնացել կամ դժգոհ եք ձեր գնահատականից, ինչպես պետք է ճիշտ բողոք հարկել։ Խոսեմ նաև ուսանողական խորհրդի կազմում գտնվող հանձնաժողովների մասին, երբ դուք անդամակից եք դառնում ուսանողական խորհրդի, ձեր ցանկությամբ ընտրում եք հանձնաժողովներից որևէ մեկը, մշակույթի, գիտակրթական, լրատվական կամ օրինակ մարտական ակումբը, եթե ցանկանում եք ռազմական ոլորտին ծանոթանալ, եւ իհարկե այդ հանձնաժողովների շրջանակներում կազմակերպում եք տարբեր ծրագրեր ու միջոցառումներ։ Եվ իհարկե խոսեմ իմ ամենասիրելի ծրագրից, բանակումից, որի չեմ կարող եմ Խնդրում եմ, ան հավաքվի այդ մի նախադասությունը ասա, աղաչեմ եմ։ Մեյքափը ջուր է դառնում։ Եվ իհարկե խոսեմ իմ ամենասիրելի ծրագրերից մեկի բանակումի մասին, որի շնորհիվ ես անդամակցեցի ուսանողական խորհրդին։ Բանակումի շրջանակներում ամառային արձակուրդների ընթացքում ուսանողները 7 օր հնարավորություն են ունենում այցելել Արցախ, այնտեղ ապրել զինվորականի կյանքով, ծանոթանալ նրանց ծառայությանը, գնալ զորամասեր, զինտեխնիկայից օգտվել։ Կրակում էիք ան։ Հա, մենք բարձրացանք պոլիգոններ, ոնց որ թե ճիշտ եմ այդ բառը ասում, ու այնտեղ յուրաքանչյուր ուսանող հնարավորություն էր տրվում նախապես իհարկե ծանոթանալ, թե ինչպես պետք է կրակել, հետո փորձում ենք նշանակետը բռնել ու կրակել։ Ես իհարկե շատ վատ էի կրակում, բայց փորձում էի։ Ես իհարկե ուսանողական խորհրդի անդամ չեմ եղել եւ շատ ցավում եմ, որ այդ հնարավորությունն ու փորձը չեմ ունեցել։ Լուրջ է, ես գիտեի դու ընդհանրապես չես ցավում, որ ուսանողական խորհրդի անդամ չես եղել։ Բայց հենց հիմա ցավացի, որտեղ կուզեի Արցախում 7 օր լինեի։ Լսի, տեղ կարամ ես մի պահ որ վերջացնես, ողջունեմ մեր ուսխորհրդի երեխեքին։ Գիտես, պոլի չուդեսնա։
Ես ուսանողական խորհրդի անդամ չեմ եղել, բայց Աննան ճիշտ նշեց ամենասկզբում, որ նույնիսկ եթե դուք ուսանողական խորհրդի անդամ չեք, ուսանողական խորհուրդը ձեզ կշարունակի օգնել, որովհետև ես հիշում եմ, երբ մենք մրցույթի էինք մասնակցում, այդ ընթացքում մինչև շատ ուշ ժամի 10-11-ը մենք մեծ հարկավոր էր տարածք, որտեղ սցենարները պետք է գրեին, քննարկումներ անեին եւ հենց ուսանողական խորհուրդն էր մեզ օգնում, այնտեղ էինք ամեն ինչ անում եւ նաեւ տեսախցիկներ էին մեզ տրամադրում, ինչի համար եթե մեզ դիտելու եք, բոլորիդ բարևում եմ ու ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում։ Գիտես բոլի չուդեսնա։ Ես էլ եմ ուզում բոլորին բարևել ու ողջունել, որովհետև շատ կարոտում եմ, շատ սիրում եմ իմ ուսանողական ընկերներին, իմ ուսխորհրդական ընկերներին ու ինչպես ասում են, չնայած հիմա ուսանողական խորհրդի ակտիվ անդամ չեմ, բայց ինչպես ասում են, նախկին ուսխորհրդականներ չեն լինում։ Մի քիչ էլ ուգից պատմեմ, Աննա։ Ուսանողական գիտական ընկերության գործառույթը, այսպես եթե կարող ենք ասել, գիտական ժողովներ, սեմինարներ, հանդիպումներ կազմակերպելն է։ Մենք ավարտել ենք ժուրնալիստիկայի ֆակուլտետը, իսկ այնտեղ հանդիպումները կազմակերպվում էին միշտ եւ շատ լավ հանդիպումներ էին կազմակերպվում փորձառու լրագրողների, հաղորդավարների, մեդիայի դեմքերի հետ, ինչը շատ օգնում էր ուսանողներին, ինչպես փորձի փոխանակման, այնպես էլ իրենց հուզող հարցերը, այսպես հենց առաջին դեմքով տալու։ Եվ ես ինքս կազմակերպել եմ մի քանի հանդիպում ուսանողական գիտական ընկերության շրջանակում ու պիտի ասեմ, որ դրանք շատ արդյունավետ են ու շատ հետաքրքիր են։ Իհարկե հանդիպումներին մասնակցում են ոչ միայն ուսանողական գիտական ընկերության անդամները, այլև բոլոր ուսանողները։ Նաև կազմակերպվում են այցեր, ես խոսեմ մեր ֆակուլտետի շրջանակում, բայց յուրաքանչյուր բուհում, յուրաքանչյուր ֆակուլտետում իրենց հետաքրքրությունների շրջանակում են այդ այցերը կազմակերպվում։ Օրինակ ժուրնալիստիկայի ֆակուլտետում մենք գնում ենք տարբեր հեռուստաընկերություններ, լրատվական գործակալություններ, ծանոթանում տեղի աշխատանքին, ռադիո եւ այլն։ Մի կարճ շրջան նաև անդամակցել եմ ուսանողական գիտական ընկերությանը, հենց այդտեղից եմ սկսել ֆակուլտետում միջոցառումներ կազմակերպել, ինչպես նաև հրավիրել ոլորտի տարբեր ներկայացուցիչների եւ իհարկե այդ հանդիպումները նաև շարունակել եմ արդեն որպես ուսանողական խորհրդի նախագահ։ Ուսանողական գիտական ընկերության շատ կարևոր գործառույթ է երիտասարդ գիտնականների, ուսանողների գիտական հոդվածները հրատարակելը, որովհետև սա շատ դեպքերում մեծ առավելություն է տալիս, հատկապես եթե մենք ուզում ենք դառնալ տարվա լավագույն ուսանող, իսկ այդպիսի անվանակարգ կա ԵՊՀ-ում եւ կարծում եմ բոլոր բուհերում, գլխավոր պայմաններից մեկն է ունենալ գիտական հոդված եւ այս հարցում ձեզ կօգնի ուսանողական գիտական ընկերությունը։ Եվ իհարկե գիտական հոդված ունենալը առհասարակ շատ կարևոր է կարծում եմ ուսանողի համար։ Մենք խոսեցինք երկու ներբուհական ամենամեծ կառույցների, ուսանողական խորհրդի եւ ուսանողական գիտական ընկերության մասին, բայց իհարկե յուրաքանչյուր բուհում կան ներբուհական այլ կառույցներ, որոնք եւս շատ օգտակար են լինում ուսանողներին, հատկապես ուզում եմ առանձնացնել մշակույթի կենտրոնը, որը հնարավորություն է տալիս արվեստին մոտ կանգնած ուսանողներին զարգացնել իրենց հնարավորությունները, հմտությունները, օրինակ մեր կուրսում շատ ուսանողներ կային շնորհալի, որոնք թատրոնի, կինոյի հետ սերուն էին, որոնք իրենց հմտությունները զարգացրին հենց մշակույթի կենտրոնում, խաղացին ներկայացումներ, երգեցին բեմում, այսինքն դա էլ մի տեղ է, որտեղ կարող եք ձեր հետաքրքրությունները սպառել, այնպես որ անպայման հետաքրքրվեք, անպայման անդամակցեք, որպեսզի ձեր ուսանողական կյանքը ավելի վառ եւ հետաքրքիր լինի։ Ես իրականում շատ փոշմանում եմ, որ իմ ուսանելու 3 տարիները չեմ սիրել ուսանողական խորհուրդը հատկապես եւ մասնակից չեմ եղել, որովհետեւ իսկապես այդ 4 շատ կարճ տարիները այն տարիներն են, որ բացի սովորելուց նաեւ պետք է որոշ առումով լցնել մեր ուսանողական կյանքը, մասնակից լինելով հենց այդ կառույցներին։ Այնտեղ իսկապես շատ մեծ հնարավորություններ կան եւ ձեր առաջ շատ մեծ դռներ կարող են բացվել, եթե դուք կարողանաք ճիշտ օգտագործել այդ ամենը։ Հուսով ենք, որ այս տեսանյութը ձեզ օգնեց պատկերացում կազմել ներբուհական կառույցների մասին եւ հետաքրքրություն առաջացրեց նրանց հանդեպ, իսկ մենք շարունակենք խոսել ուսանողական թեմաների մասին եւ բացահայտել դրանք ներսի աչքով, եւ եթե ձեզ հետաքրքրում են այս բովանդակությամբ տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել մեր ալիքին YouTube-ում, որպեսզի բաց չթողնեք մեր տեսանյութերը։ Եվ եթե կան թեմաներ, որոնց մասին կցանկանայիք խոսել, կարող եք գրել մեկնաբանություններում։